Երևանի ժամանակով զրուցաշարն է Factor TV-ի եթերում։ Բարև ձեզ մեր զրուցակիցը, այսօր ժամանակակից արվեստի թանգարանի տնորին Նունե Աբետիսյանն է, ոչ թյուն Տիկին Աբետիսյան։ Տիկին Աբետիսյան այս տարի նշվում է Թանգարանի հիմնադիր Հերիկի Գիտյանի 90 և Թանգարանի հիմնադրման 50-երորդ օբելյանները։ Ցավոք 50 տարի է Թังգարանը գործում է բնակելի շենքի տարածքում եւ դուք բախվում եք կենցաղային մի շարք խնդիրների։ Երևանի քաղաքապետարանը, գործության գիտության մշակութի եւ սպորտի նախարությունը հետեւողական է այս խնդիրներին, թե ո՞վչ։ Գիտի նախարարությունը այդքան չի զբաղում այդ շենքային պայմանների հարցով, քան որ մենք պատկանում են քաղաքապետանին եւ ամբողջությամբ հարցը լուծումը։ ԵՒ, պետք է տրվի երևի առաջնային քաղաքապետարանի կողմից։ Իհարկե մշակույթի նախարարությունը պետք է մասնակցի, քանի որ ի վերջո այս ամողջ հավաքածուն դա պետական, պետական է եւ ազգային։ է. Ա, Գիտեք ինչ, երևի այս անգամ մի քիչ ավելի բաց կխոսեմ կամ ավելի հանդիս կամ ավելի ազատ փորձեմ խոսել, որովհետեւ մենք իրոք ունեն չնքի կարի։ Եվ այստեղ վա հոբելանական ծուսհանդեսը միտունավոր մենք ուզում ենք, բաց էինք մի ուրիշ տարածքում, ավելի մեծ տարածքում, որտեղ հնարավորություն կունենան ավելի լարժե կմեր հավաքածուն մեր, մեր ունեցածը ծուսադրել։ Արար սկզբնական մենք մտածում էինք Երևանում մի քանի տեղ բացել միաժամանակ ծուսադրություն, տարբեր եւ կոնցեպցիա մտածել էինք արդեն ինչպես դա կարող է իրականանալ բայց երբ եղավ այս նախկին ագնային շենքի տարբերակը մենք սկսացինք, որ մենք կարող ենք ամբողջական այդ ցուցանտեսը այնտեղ ներկայացնել եւ 40-ամյակը, 45-ամյակը մենք ներկայացրել ենք այստեղ մեր ժամանակավոր ցուցասրահում։ Միաժամանակ եղել է հանգա ժամանակակի առողջության առաջի գրկ պատկերագրկի շնորհանդեսը 45-ամյակին եղավ երկրորդ դր հատորի բա եւ հիմա եղավ իհարկե երրորդ հատորի, որտեղ ընկերկվեցին այն նկարիչները, որոնք արդեն մտանիցանից հետո Թանգարանի հիմնական էքսպոզիցիայի հավաքածուի մեջ։ ը թանգարանն ի՞նչ էր իհարկե շենքը, շենքը նախատեսված չէր այդ ԱԳՆ-ի շենքը նախատեսված չէր, նախատեսված չէ Թանգարանի համար, դրա համար կարտաշարություն էքսպոզիցիոն մենք դա իհարկ է, մոտենում, մենք իհարկե մենք մտոդենում ասում են սա այստեղ pakas այնտեղ ավել է մենք դա բոլորը մենք ինչ որ ասում են մենք շատ լավ հասկանում ենք այն չե ուղակի աշխատում ենք, ենք ելնելով պայմաններից մենք ունենք շնքի կարիք այո եւ անգամ եթե վերանորոգվի մեր նկուղը անգամ եթե ինչ որ բաներ փոփոխվի միև նույնը ես գտնում եմ եւ ոչ թե միայն ես, եւ արվեստագետները, որտեղ ես որոնք էստեղ ներկայացված են եւ ամբողջ Թังգարանի անznակազմը, բոլորս էլ միաժամանակ, միասնական մենք գիտենք եւ ուսումնասիրենք, որ մենք ունենանք նորշենք, ոչ թե մենք այլ Թังգարանը։ Որովհետեւ դա պատմություն է, դա ժառանգություն է, դա ինչպես ասեմ, Անքան այնտեղ որ բացվես ծուսանձը, բոլոր նկարիչները, բոլոր ասենք, այլ ստեղից դուրս չգաքի, այլ ստեղից դուրս չգաք։ Որովհետև նախ տեղը ես ասեմ շատ մեծ նշանակություն ունի իար գետիկը։ Ճիշտ է, մյուս երկրներում ընդունված է, որ թանգարանները կարող են լինել ինչ որ տարբեր մասերում եւ մարդիկ բոլորը այցելուները, այսինքան զբոսաշրջիկները գնում են, հասնում են, նայում են եւ այլն բայց մեր քաղաքի համար դեր այդ այս մշակույթը այդպես զարգացած չէ այդ 인ֆրաստրուկտուրան պետք է լինի ամենտեղ նույնը եթե մեզ տանեն մի ընդհանրենք ինչ որ մի ուրիշ վայր այնտեղի 인ֆրաստրուկտուրան նույնպես պետք է զարգանա ամբես որ մարդիկ գան ոչ մի այն քաղաքանի համար հասկանում եք այլ ընդհանրապես որ իրանք այդ կոգմը ինչ որ ուրիշ բաներ էլ հետա գրքրել դա 인프րաստրուկտուրայի զարգացման հետ է կապված դե հիմա չնայած որ ասենք լավ շենգտան ոչինչ մենք համաձայն ենք եմնացածը արդեն Երևի ቱրիստական ընկերությունները կամ բոլորը պետք է աշխատեն, որտեղ ինչ որ ձևով մշակվի այդ tour-երը, այդ այցելությունները, ցուցանակները ճիշտ ձևով դերվեն քաղաքում, քաղաքից դուրս երկրներ կա, որ դու երբեք չես գողի, որտեղ ցուցանակները դրսի փողոցների կամ ինչ որ վայրերյանպես ճիշտ են, են դրված, որ դու եթե առաջի անգամ էլ ընկնում ես այդ քաղաքը կամ այդ երկիրը, դու ճիշտ կարողանում ես ինչ որ քարտերով եւ ցուցանակները քարտալով տեղաշարժվեց։ Այդքան ինչ որ խաղակի մեջ դրված են, բայց մի քիչ են գումես գնում, արդեն չգիտես որ փողոցի վրա է, որ այդ ինչ կա մոտակայքում ինչ կա։ Անկամ կան տեղեր, որ ես եղել եմ, որ ոչ թե փողոցի գալը, մի քանի մետր առաջ արդեն գրվածա, որ այսքան մետր հետո աջի վրա այսինչն է։ Այո, այո, այո. Ուշ, դա մանրուկ է, մի գույց է։ Բայց շատ կարևոր է Խաղակի զարգացման տուրիստական շրջանի տուրիստերի համար դա շատ կարևոր է։ Մեր թանկարանը գտնվում է, գիտեք, մասշտոցի 7 կարծես թե շատ լավ հասցեն հընչում է շատ կենտրոն տեղ է եւ այլն, բայց դիմաց ամբողջությամ բակե այսինքն թանգարանը չի ելվում բնակելի շենքի տակ ենք մենք անընդհատ ունենում ենք խնդիրներ բնակիչների հետ հենց ցուսասրահում ջուր է կաթուն չի գիտեմ մեկի խողովակներ տրակել պայթել մեկի նա չի գիտեմ ջուրնա հավաքվել եւ այդպես մենք անդադար անգամ եղել այց է այցելուների ժամանակ այստեղ ինչ որ խնդիրային վիճակում Եվ բացի այդ 3000 նմուշից ընդհանրապես 10% նեք ծուցածրում։ Այդ դեպքում մնացածը, որոնք որ պահվում են պահոցներում, այդ նմուշների պահպանությունը ինչպես է կլուծում այդ պապանի չափ քննtilde։ Դա էլ խնդիր է։ Մենք իհարկե մեր ժամանակավոր ծուցասրահը, ինչպես գիտեք, դրա տակը եւս ծուցասրահ է։ Մենք զոհաբերեցինք այդ ծուցասրահ, ամորցությամ բագեցինք եւ զարգեցինք պահոց։ Իհարկե նա չի համապատասխանում 100% անոց չի համապատասխանում այն ստանդարտներին, որը պետք է լինեն պահոցում։ Դա ջերմաստիճան պահպանությունն է, դա կահավորումն է այդ պահոցի ճիշտ ձևով ամեն նկարի համար, ամեն գործի համար, կանդակների համար եւ այլն պետք է լինի համապատասխան շինություններ, վայրեր եւ այլն։ Եվ օ, գիտեք ինչ հանգարանը ի՞նչ պետք է լինի, պահոցում ունենա բավականին ճակ գործել։ Մենք օրինակ որովհետեւ կարողանանք ինչ-որ ձևով փոփոխություն անել, քa 2-3 անգամ փոխել ենք այս հիմնական էքսպոզիցիան, այսինքն հեղի, հեղինակներին պահպանելով մենք իրանք ուրիշ գործեր ենք անել, ներկայացրել այս Հոբելյանական ծուցահանդեսին մենք եւս նույն հեղինակներին պատանելով մենք իդենց կու ուրիշ գործեր որոնք պահոցում են, անգամ կան գործեր, որոնք երբեք չեն ծուցադրվել, որովհետեւ պայմանները այդպես են, ասենք ան հեղինակի միգունանկար։ Օրինակ այս բայանդուրը իր գունանկարները ծուցադրվել են, բայց ինքուն էին տիլ գրաֆիկական աշխատանքներ, որոնք երբեք չեն ծուցադրվել։ Մենք այս ծուցահոբելյանական ծուցադրությանը մենք ներկայացրել ենք գործեր, որ այսինքն նախագծեր, որ մենք ունենք աջակցում, որոնք 30 տարի առաջ են ներկայացվել, բայց հիմա այնտեղ մենք այդ հնարավորությունը ունեցանք ներկայացնել։ Այդ տեսակ գործերը տարածքեր պահանջում Դու ցես կարող մի անգյունում մի հատ նմուշ էт ամբողջ, ասենք, 50 կտորից այդ աշխատանքը մի կտորը դնես və ասես, որ սա հատված է, այսինքն՝ նա ունի իր հետ ֆիլմ, նա ունի իր հետ պատմություն, դա ամբողջը տարածké պահանջում, որ դու կարողանաս դա ցույցադրել։ Մենք ունենք վիդեոարտ, որ ընդեղ ներկայացրել ենք դայլ առանձին տարածké պահանջում, եւ ի վերջո մեր նկարիչները իրենք շատ ուժեղ են ը թե գույնային առումով թե կատարման առումով եւ իրանք տարա նույնպես տարածքի պահանջում այսինքն գործեր կան որ կարող է ինչ որ մի տարածքում լինի միայն այդ մեկ գործը Թիկնավտիյան Թանկարանի հիմնադրման 50-րդ օբելյանի շրջանակում ինչ կարող է կազմանագրել այցելուների թվի առումով ամսականքանի այցելու ունենում եւ արդյոք զբոսաշրջիկների հոսքը օրինակ ռուս զբոսաշրջիկների հոսքը մեծացրծ հետաքրքրությունը թանկարանի նկատմամբ բացումից հետո հոբելյանական ծուցանձը բավականին մեծ աիցելություն ենք ունեցել ես թվով հիմա մոտավորապես մի քուցե կարողանամ ասեմ հազարից ավել աիցելու է եղել այդ միայն այնտեղ եւ նույնն էլ այստեղ այս քանի ամսվա մեջ բավականին մեծացել է ռուս զբոսաշրջիկների աիցը հայաստան եւ գիտեք ինչ իրենց ᱢոտ ընդհանրապես դա մի տեսակ իրենց մշակույթի կամ իրենց նատուրայի մեջ մտածել որ իրանք մի հետ է կրկրված են արվեստով և կտրնում են եւ բավականին մեծ հոսք եւ ընտանիքով երեխաներով ուշադրությամբ գալիս են։ Մենք պատրաստել ենք այսինքն տրուցիկներ, ովքեր այստեղ են գալիս, հայտեւը կարտես կա, որ պիսի անպայման աիցել են նաեւ հրաապարակի ծոցադրությունը եւ նույնը այնտեղ եւ մարտիկ հաճույքով, որտեղ մեծ բավականություն են ստանում։ Գիտեք ինչ, ծածումից հետո էստեղելը մենք ստա, այդ խոսքերը լսել։ Եվ այնտեղ էլ հատկապես որ մարտիկ եւ օտարազգի մարտիկ, ես դեզ ասեմ, որ ասում են մենք աշխարհում շատ թանգարաններ են հավատացեք, որ շրջել են, այցելել են, բայց այնինչ որ մենք էստեղ տեսանք ուղակի խոսք չունենք ահա ոգակի հրաշք։ Մենք այդ խոսքերը ստացել ենք։ Մի քիչ անդրադառնանք իարգե Հենրիկի Գիցյանի 90-ամյակի հետ կապված, որովհետև եթե չլիներ Հենրիկի Գիցյանը, մենք երևի չէինք ունենա այս շարանգությունը։ Այնտեղ մες մոտ ֆիլմ է դերված հատուկ իրեն նվիրված, որտեղ ինքն է խոսում շատ տարբեր ժրճաներում իր խոսքերը եւ մենք բաց ծոծցածություն բացման հետ մեկնարկվեց նաեւ այդ ดิจիտալ ֆիլմի սկիզբը նկարապատրաստում է պալնոմետրաժ 90 րոպեանոց դոկումենտալ եւ դոկումենտագաղյարտ վեստական ֆիլմ, հենց այդպես էլ կոչվում է այդ դիգիտալը և այնտեղ այդ ֆիլմը որտեղ մենք ենք ներկայացրել է գիթանի մասին ինքը շատ լավ խոսքեր ունի նախ շենքի մասին ինք ամբողջ կյանք ինչ ստեղծեց Տանգարանը մինչև իր վերջի վարքյան են ախոսում են շենքի համար անգամ ասում են ով շենքի ցարքի Տանգարանի համար իր անունով է գործելու է Տանգարանը այսպես և ասեմեր տվեք ինձ 10-ից քան տարածք այս ամբողջը նկարներով կլցնեմ բա այդպես ունիս նկարիչները որոնք ասենք այստեղ մի գործ ունեն կամ դեռ չեն ասում հենց շենք ունենanak մեկ էլի գործեր կնավի ձայինք բացումից հետո նկարիչները ասում են մեկ բարերար կտեկ մենք բոլորըս պատրաստ ենք իրան դարձնել կոլեկցիонер մենք բոլորըս իրան նկար կնավի ձայինք մենակ թող սենքի հարց լուծեն Դեքին Աբատեսյան հիմա աշխարում ժամանակակից արվեսի թանգարանները ցնցող դրսևորումներ ունեն եւ աշղղավ ցուցադրությունների պակաս իսկապես չի զգացվում։ Որևէ կերպ այդ թանգարանների այդ համագործակցության ընդացիկ կամ ապագա ծրագրեր ունենք թե ոչ։ Թանգարանների հետ ճունենք, ունենք անձերի ունե օրնակ մենք ունացել ենք այստեղ ճապոնացի արվեստագետի ծուսադրություն եւ նա նվիրել է Թังարանին գործ։ Մեզ միջտարվա համար պատրաստու են չիլից, հենց ա, նկարիչներ երկու հոգի այստեղ ծ useState են ունենալու։ Բ, Մենք ունենք ա, այստեղ մեծ ծրագիր եղավ մեծ նախագիծ 15 թվականին նվիրված թերասմանցան 100 ամյակի 3 նկարիչ, բարի մեկը 파ริզից, մեկը այդտեղից, մեկն էլ ոչ հայ, այլ շվեդցիայից մեծ պրոյեկտ արածին, 퍼ֆորմանսով, վիդեոարտով եւ այդ նախագծով։ Թանգարաների հետ մենք համագործակցել ենք Царскаյի ստիլով, այնտեղ թանգարանի հետ ենք համագործակցել, են, բայց փոխանակման ինչ որ այդպես ծուցադրություններ եւ այլն մեծ միջոցների հետ կապված մենք ունեցել ենք առաջարկ մանեժնե բլոզիտը վե սանպետերբուրգում ունենալ մեծ ցուցանձ եւ ոչ միայն մեր ธանգարանալ քաղաքապետ քաղաքապետարանի 5 ธանգարանով այսինքն ներկայացնել հայաստան Երևանը հայաստանը պատմությունը այսինքն դրա մեջ ներգրաված էր Երևանի ธանգարանը կարեն դեմրչանի Երևանի պատմության թանգարանը նանսենի թանգարան եւ մենք Եվ մենք եւ ոչ արտիֆայցինական գործերով մենք պատրաստ 됐ինք, պատրաստվեցինք, բայց չստացվեց։ Մեծ մեծ տարածք է, 4000 քառակուսի մետրային դրամատուրգ, բայց ֆինանսական ինչ որ կողմի դержа չստացվեց։ Մի երկու անգամ ես օրինակ Սանպետերբուրգ եւ Մոսկվայում հրաժարվել եմ տանել նկարները եւ բացատրեմ ինչու։ Եթե որ տեսա որտեղ են առաջարկում, որ մենք այդ նկարները ցույցադրենք։ Ես հրաժարվեցի որովհետեւ գիտե՞ք ինչ դա շատ ճիշտ է ինչպես քեզ ներկայացնես, այնպես էլ դու այնպես էլ քեզ կընդունեն։ Եթե ինչ որ մի փոքր ցես խոս են տալիս, բացի դարձ որ լիշ բացել որ դու Մոսկվայում կամ Սան Պետերբուրգում այս Թังգարյանը ներկայացրել ես, ես դա չեմ ընդունում։ Եթե մենք պետքա պահանջենք, պետքա համաժեք ըհա ձևով համաժեք վայրում պետքա ներկայացես, որպեսզի ճիշտ անցնալ ես։ Այսօր աշխարում on-line ցուցադրությունները արդեն սովորական բնույթ են գրում։ Այի Երևանի ժամանակագիտաբանների հանգարանը հայտարարումով ինչ է անում տե մենք ունենք վիրտուալ tour-եր երկու ծով նկարած մի հատ արագ ուագի մեջը բտույտը եւ կա որ դու կարող ես ինքդ շրջել թանգարանով եւ ճիշտ է բոլոր նկարների անունները հնարավոր չէ այդ կետիկները այդ բանի վրա դնել բայց դու կարող ես մոդիֆիկացնել եւ բոլորի հեղինակների անունները ընտեղ տեսնում ես այսինքն ինքդ էս մատով շրջում ես թանգարանով սկզբից մինչեւ վերջ ինչպես դాం ունենք այն ժամանակ երբ փակոե փակե էինք կամ չենք աշխատում մենք մի ցիկլ աս էսպես շարք արեցինք որտեղ նկարիչի գործերն էին նկարիչի պատմությունները եւ անպարբերաբար ինչ որ տենց մի շարք մենք արեցինք մենք ունենք այդ shtemaran-ը, որը հասանելի է ընդհանուր shtemaran-ավոր կա։ Ահա, դա հասանելի է բոլորի համար, եւ այնտեղ ներգրաված են ոչ միայն այն ցորձերը, որտեղ էստեղ որոնք էստեղ ծուցադրված են, այլ նաեւ ընդառաջած մեր ամողջական ֆոնդերի ցորձերը ներգրավացած մեր պլանների մեջ մտնում է տեսնենք ինչպես դա կստացի մենք ուզում ենք մի պատկերակիկ կաննենք բայց փոքր այսինքն նկարներով ամբողջական collection թանգարանի ինչ որ կա թեգին ավետիսյան վերջին շրջանում թանգարանը համալրումներ ունեցել է, նվիրաբերություններ ելել են կամ թանգարանը ունի միջոցներ, որเปզի ինքը ձերբերին ոrcցուցանում ուշներ։ Բյուջեներ ճունի, բայց առաջարկել են, որ գոնե տարվա կտրվածքով ինչ որ մի բան նախատեսվի մեր բյուջետի մեջ, բյուջեի մեջ, որ մենք կարողանանք երբեմն ավելի նայվ գնել։ Բայց ինչեորս ես 12 տարի եկե արդեն որպես տնորան, մոտ 400 գործ համալրվել է մեր Թังգարանը, Թังգարանում եւ այս ծածումից հետո նկարիչներ եկան մոտեցան, բայց ոնց կարանք մենք ներ մենք էլ գործնավիր ենք Թังգարանում ասացի, ներկայացրեք մեր գիտխորթին, մենք մինչեւ այսօր այդ ծածում արդեն 3 հոգի նվիրաբնավություն արեցին ըմ նկարիչներ գիտեք ինչ էր հետաքրիր որ կային որ ժամանակին ասել ենք չեն նվիրել գործ, ասես ցուցանդես են արել, հետո ասել ենք քթողնես գործ բանավ հետո-հետո-հետո այդտեղը շատ էին փոշմանել, որ այդ հետոն իրանք ճիրականացրեցին, բայց գիտեք խնդրը որն է, որ, որ նավի շատերը նվիրում են ու ուզում են հենց հիմա քաղաքը մմ մտածում ենք, որ չեն կարող հիմա, որտեվ պատրաստի էքսպոզիցիա փոխելը դա հեշտ գործ չէ, դա բավականին ծանր, բավականին երկարատև աշխատանք է եւ չես կարող արդեն պատրաստի գործ էքսպոզիցիա մեջ մեկը վերց միանգամից դnés էքսպոզիցիաի մեջ նորից եմ ասում գործերը ակտիվ են եւ մտածված են ինչ որ ձեւով իրան կախվա դրանից հետո մի քիչ պետք է ինչ որ անցնի եւ որ ընդհանուր փոփոխություն լինի նոր մենք ինչ որ նոր գործեր կախենք հետաքրին է պաշտոնյանները հաճախ են գալիս ཐանգարան թե ཐանգարանային 기շերը միայն հաճախ չեն գալի միգուցե շատ զբաղված են գիտեք ինչ որ ունեն մեն հյուրեր պաշտոնական դրսից եւ այն անկերատ ասում են տանել ինչ որ ասենք փառաճանը ցեղասպանության թանգարաների բունի շենքերը լավն են ես վստահ եմ եթե մենք ունենանք համապատասխան այն գործերը որ մենք այստեղ տեսնում ենք եւ կախված են համապատասխան շենք պաշտոնյաներն էլ եւ իրենց ուղղնել ավելի հաճախ կա այցելեն մեր տանգարանը շնորհակալ եմ ձեր ուշի համար իսկ ես հիշեցնեմ ես ես որ Երևանի ժամանակով զրուցաշարն էր Factor TV-ի եթերում կհանդիպենք